ցուցանշման աշխատանքները Երևան քաղաքում կատարվում են երկու տիպի ներկայնյութով։ Առաջինը սովորական ցուցանշումն է, որին ծանոթ ենք, եւ միջին նորոգում անցած փողոցներում արդեն իսկ սկսել են իրականացնել ՍԱՌ եւ թերմոպլաստ տիպի ներկայնյութով։ Իրականացվել է Գալշան փողոցում, եթե եղանակային պայմանները բարելավված լինի, նույնպես շարունակվելու են նոր վարչական շրջանում բոլոր միջին նորոգում անցած փողոցները։ Այս պրոցեսը շարունակական է լինելու։ Այս գծանշումը տարբերվում է նախկինից այնքանով, որ մատակարարը տրամադրել է 1 տարվա երաշխիք իր կատարած աշխատանքի համար, իսկ ընդհանուր առմամբ ինքը մի քանի տարվա կյանք։ Նպատակը ցանշումների որակի բարձրացումն է, ինչպես նաև ճանապարհային երթևեկության կազմակերպման որակի բարձրացումն է, որտեղ հիմնական խնդիրը ցանշումներն են եւ ժամանակի ընթացքում դրանց մաշված լինելը բերում է երթևեկության անկանոն կազմակերպմանը։